Ժյուրին 6 ամիս շարունակ նախորդ 6-ի փոխարեն այս անգամ լսեց ու 21 հազարից եզրափակիչի համար ընտրեց լավագույն 18 աշակերտին։ Գուժմանուկյանի համար ուրախալի է փաստը, իշխանությունները ուշադրություն են դարձնում արվեստին ու մշակույթին, իսկ նախաձեռնությունը ցույց տվեց, որ մեր երկրի ապագան հուսալի ձեռքերում է։ Մեր ապագան այս երեխաներն են, դպրոցականներն են, որը ապագայում մեզ համար եւ դերասաններ, եւ լավ ասմունքողներ, այս հիմքը դրվել է այստեղ։ Այս տարի ընդլայնվել է նաև փառատոնի աշխարհագրությունը, ընդգրկելով մարզերը, Արցախն ու Ջավախքը։ 3 փուլից բաղկացած փառատոնի արդյունքում լավագույն 18-ի համար կազմակերպված գալահամերգին ներկա էր նաև ազգային ժողովի նախագահը։ Փառատոնի պատվավոր հյուրը 6-ամյա Բենիկն էր, մրցույթից դուրս ժյուրին որոշել էր ընդգրկել գալահամերգին։ Փառատոնից դուրս ու փառատոնի մեջ կազմակերպիչները ընդգրկել են նաև այն երգերը, որ ստեղծվել են Տերյանի տողերի հիման վրա։ Մրցութային փուլի ավարտից հետո Հովիկ Աբրամյանը շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ովքեր առաջին իսկ օրից կանգնել են փառատոնի կողքին։ 6 ամիս շարունակ 21 հազար ընտանիքներում խոսվեց միայն հայ գրականության ու Տերյանի պոեզիայի մասին։ Փառատոնը բոլորիս նվաճումն է, հայտարարեց խորհրդանի նախագահը։ Ես հպարտ եմ, որ 21 հազարից ավել աշակերտներ մասնակցում են այս փառատոնին, եւ իրոք մենք կարող ենք արձանագրել, որ կայացավ մեր բոլորի ջանքերի շնորհիվ։ Հովիկ Աբրամյանը խոստացավ, որ շարունակելու է սատարել ավանդական փառատոնին, ի հայտ բերելով նոր անուններ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ երեխաները, մեր աշակերտները իրենց աշակերտների մոտ վերականգնենք սերը դեպի հայ գրականությունը, պոեզիան եւ կարծիքով դա ստացվելու է։ Փոքր տարիքային խմբում այս տարի հաղթողը Շիրակից Գագիկ Էկմալյանն էր, ավագ տարիքայինում Արարատից Մերի Հարությունյանը, իսկ ազգային ժողովի նախագահի հատուկ մրցանակին արժանացավ Սերինե Մկրտչյանը Կոտայքից։ Հաջորդ տարի ասմունքի փառատոնը կդառնա համահայկական ու կընդլայնի իր աշխարհագրությունը։ Աշնան մեծ երգչի տողերն ու երգերը տարածվեցին Երևանից մինչև մարզեր, մինչև Ջավախ ու Արցախ։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Մեր ապագան կախված է այսօրվա երիտասարդից խորագրով, այսօր ընթացել է ՕԵԿ-ի երիտասարդական միության 7-րդ համագումարը, Արթուր Բաղդասարյանը ներկայացրել է օրինաց երկիր կուսակցության երիտասարդական քաղաքականության հիմնական ուղղությունները։ Կրտսեր կուսակիցներին հղած ուղերձում նա նշել է, որ ուզում է երիտասարդների մեջ տեսնել արժեքային այնպիսի ամուր համակարգ, որի հիմքում ընկած լինեն հայրենասիրությունը, համառությունը, հանդուրժողականությունը, հետևողականությունը, հաստատակամությունն ու բարությունը, լինեն կիրթ ու բանիմաց, ունենան մրցունակ գիտելիքներ, լինեն նախաձեռնող։ Այս ամենը կարևոր արժանիքներ են հաջողության հասնելու ճանապարհին։ Կուսակցության նախագահը այս ամենին հավելել է նաև, որ այսպիսի արժանիքներով ոչտված երիտասարդները վայելելու են իր անվերապահ աջակցությունը։ Ազգային վիճակագրական ծառայությունն այսօր հրապարակել է Հայաստանի սոցիալական պատկերն ու աղքատությունը ամենամյա զեկույցը, այստեղ 2009 թվականին տնային տնտեսությունների կենսամակարդակի հետազոտության արդյունքներն են։ Հայաստանում 2009-ի տնտեսական ճգնաժամային տարում աճել է աղքատության մակարդակը։ Մեր բնակչության ամեն երրորդ քաղաքացին աղքատ է, այսինքն ամսական սպառում է ավելի պակաս, քան 30.920 դրամն է։ Շատ աղքատ է բնակչության 20%-ը։ Շիրակի մարզը շարունակում է մնալ ամենաաղքատ տարածաշրջանը։ Վիճակագիրները տեղեկացնում են նաև, որ աղքատության ախտահարման համար անհրաժեշտ է մոտ 93.5 միլիարդ դրամ, նաև սոցիալական աջակցություն բարձր հասցեականությամբ։ Աղքատության նպաստ ստացողների 10%-ից ավելին ամենևին էլ կարիքավորներ չեն։ Տնտեսական ճգնաժամը 2008 թվականի վերջից սկսեց իր ազդեցությունը թողնել մեր տնտեսության վրա, որպես հետևանք 2009-ին աղքատությունն աճել է։ Հայ առաքելական եկեղեցին վաղը նշում է Սուրբ Հակոբ Մծբնեցի հայրապետի տոնը։ Սուրբ Հակոբն ընդհանրական եկեղեցու հեղինակավոր եւ սիրված սրբերից է։ Իր կատարած բազում հրաշքների շնորհիվ նրան կոչել են նաեւ սքանչելագործ։ Վարքագրական աղբյուրների համաձայն Սուրբ Հակոբը Գրիգոր Լուսավորչի ազգականն է։ Տոնի կապակցությամբ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Սուրբ Էջմիածնի Գանձատնից Արարատյան հայրապետական թեմի Քանաքեր Զեյթուն համայնքի Սուրբ Հակոբ եկեղեցի կտեղափոխվի սքանչելագործ Հակոբ Մծբնա հայրապետի Սուրբ Մասունքը։ Այդ օրը Հակոբ անունը կրող անձանց անվանակոչության օրն է եւ տոնը Հակոբյան գերդաստանների համար։ Այնուհետև կմատուցվի Սուրբ Պատարագ ժամը 11-ին։ Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանում Տեմպուս ծրագրի շրջանակներում մեկնարկեց արևելյան հարևան երկրների կայուն զարգացման աշխարհագրագետների ղեկավարման
տեխնոլոգիաներ ծրագրի առաջին աշխատանքային հանդիպումը։ Ծրագրի ներդրման արդյունքում կներդրվեն երկրատեղեկատվական համակարգերի նոր կրթական ծրագրեր։ Նման մասնագետների պատրաստումը մեծ պահանջարկ է վայելում։ Ծրագիրն իրենից ներկայացնում է թվային քարտեզներ համադրված ցանկացած բնույթի տվյալների բազայով։ Ծրագիրը ենթադրում է կրթական, ուսումնական նախագծերի թարմացում, GIS ոլորտում նոր ուսումնական ծրագրերի եւ դասավանդման նոր մեթոդոլոգիաների ներդրում եւ այլն։ Նախատեսվում է 6 GIS լաբորատորիաների հիմնում, որից 3-ը Հայաստանում։ Ծրագրի տևողությունը 3 տարի է, արժեքը 1 միլիոն եվրո։ Դրամաշնորհը բաշխվելու է կոնսորցիումի անդամ երկրների բուհերի միջև։ Vivace MTS ընկերությունն այսուհետև կֆինանսավորի 150 ուսանողի կրթական ծախսերը, այս մասին հայտարարել է ընկերության ղեկավար Ռալֆ Յիրիկյանը։ Ուսանողների ընտրության ժամանակ հաշվի են առնվել հատուկ կարիքավորությունը, ծնողազուրկ եւ սոցիալապես անապահով լինելու հանգամանքները։ Ուսանողներն ընտրվել են Երևանի եւ մարզերի բուհերից։ Առաջին եւ երկրորդ կուրսի ուսանողները կրթաթոշակ կստանան մինչեւ ուսման ավարտը, սակայն ինչպես նրանց հորդորել է Vivace MTS-ի ղեկավարը, նախ եւ առաջ պետք է լավ սովորել։ Ընկերությունում այսօր կազմակերպվել էր նաեւ վիճակահանություն, որի ընթացքում խաղարկվեցին բջջային հեռախոսներ, հեռուստացույցներ, ինչպես նաև համակարգիչներ։ Ծրագիրը ոչ միայն կնպաստի բարելավելու ուսանողների սոցիալական ու հոգեբանական վիճակը, այլև կքաջալերի նոր ձգտումների հասնելու եւ հմտությունները կատարելագործելու հարցում, համոզված են նախաձեռնության հեղինակները։ Ուզում ենք այս իբրև պատկամ հղել թեպի այլ աշխատող ընկերությունները, որը կան մեր երկրում, մեր տնտեսությունում, իրենք ալ ցերկ մեկնեն ուսանողներին։ Արաբական Միացյալ Էմիրություններում տեղադրվել է աշխարհի ամենաթանկ տոնածառը, այն զարդարում է մայրաքաղաք Աբու Դաբիի Emirates Palace հյուրանոցի շքասրահը։ 13 մետր բարձրություն ունեցող գեղեցկուհին վերից վար զարդարված է ադամանդներով, շափյուղաներով, զմրուխտներով եւ այլ թանկարժեք քարերով ու ոսկերչական զարդերով։ Թանկարժեք տոնածառի արժեքը ավելի քան 11 միլիոն դոլար է։ Միայն եղևնու համար հյուրանոցի աշխատակիցները վճարել են $10,000։ Այն ունի բոլոր տվյալները Գինեսի ռեկորդների գրքում գրանցվելու համար։ Այսքանը ինչպես կզարգանան իրադարձությունները, հայլուր ցույց կտա հետագա թվականներին։